Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ մեր նախորդ պահանջը, որի համար շուրջ 10 օր ստեղ ենք։ Մենք շատ հստակ Հանրապետության նախագահին ներկայացրել ենք մեր պահանջը, ստացել ենք հավաստիացումներ, որ ԱՅՈ գլխավոր շտաբի ազատման պահանջով, առարկություններով հարցը դիմվելու է սահմանադրական դատարան։ Մենք մինչև այս պահը վերջնական պատասխան չունենք ու ունենք ժամկետ մինչև 2 շաբթի օրը։ Առաջարկում եմ ձեր բոլորի անունից, ես դիմեմ Հանրապետության նախագահին, որ պարոն նախագահ, դուք ունեք անհատական և ամբողջական պատասխանատվություն մեր երկրում ստեղծված իրավիճակի համար։ Դուք պարտավոր եք կանգնեք սահմանադրության գլխին և մինչև 2 շաբթի օրը շատ հստակ դիմել սահմանադրական դատարան, հակասահմանադրական ճանաչելով գլխավոր շտաբի պետի պաշտոնակությունը, հակառակ դեպքում դուք անձամբ պատասխանատվություն ունեք երկրում ստեղծված իրավիճակի և հետագա ելքի համար։ Համաձայն եք։ Մենք տեղեկացանք նոր, որ նախագահ Վաղը կրկին շարժման ղեկավարների հետ հանդիպում է խնդրել, այս պահանջը մենք ձեր բոլորի անունից վաղը անձամբ փոխանցենք Հանրապետության նախագահին կրկին ևս 1 անգամ։ Հարգելի հայրենակիցներ, ձեր անունից առաջարկում եմ դիմել գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին։ Համաձայն եք։ Ուրեմն, դիմում եմ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին։ Քո պաշտոնին մնալը, քո տեղում մնալը, սա այլևս մեր բոլորի պահանջն է։ Դու պետք է տեղիք չտաս սադրանքներին, վարչապետի ապօրինի հրահանգներին և մնաս քո տեղում պինդ կանգնած։ Որովհետև դա պաշտոնի կռիվ չէ, դա բանակի